ծնողները տեսել որնակելա նզովումը անընդհատ այդ Փաշինյանների ընտանիքին։ Ես ուղղակի պետք է ասեմ, հլակա՞ս։ Այդ հարցը կտամ, դու հլակա՞ս։ Ինչ որ բաներ եք փտնում հատակից, հաշիշի հետ կամ չգիտեմ թմրան նյութերի հետ կապված, ասում եմ սովորությունն է, անգամ տեղանքներ կար, որ ծնունդը չեն կարողացել հասցնել, զինամթերքը չեն կարողացել, այսինքն այն քաջերը, որ կանգնել են այդ վերջի պահերին, այդ վերջի օրերին, այդ թուրքի դիմաց Շուշիի այդ մոտակայքում, այդ ոնց է լինում, որ գոնե զենք չեք կարող հասցնել, միթե կարելի ես աշճան չսիրել ազգը, հայրենիքը, այսքան սուտ ու կեղծ լինել, ազգային հերոս են տալիս մեկին ու հիմա դատում են։